Նախին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Նախորդին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել հանրային ռադիոյին, որտեղ անդրադարձել է մի շարք հիմնարար հարցերի, որոնց մենք բախվելու ենք այս տարվա ընթացքում։ Տարին իսկապես ճակատագրական է, 5 օրից ընտրություններ են Ադրբեջանում, ապա Ռուսաստանում, Եվրախորհրդարանի ընտրությունների են նշանակված ամռանը, իսկ տարեվերջին ամերիկացիները կորոշեն, թե իրենց ով է առաջնորդելու առաջիկա 4 տարիներին։ Ու այս ընտրությունների ելքը մեծապես կապ ունի մեր տարածաշրջանի հետ, Հայաստանի ապագայի հետ։ Խաղաղության պայմանագիր պարզվում է չի լինելու, որովհետև հիմա նոր հանգամանք է հայտի եկել Հայաստանի սահմանադրությունը։ Այդ մասին Ադրբեջանի նախագահն արդեն բաց տեքստով եւ ուղիղ է հայտարարում, տպավորություն է Ադրբեջանը սպասում էր, որ Փաշինյանը խոսի սահմանադրական փոփոխությունների կամ նոր սահմանադրության մասին, որ ինքը պայմանագիրը կնքելու նախապայմանը դնի սահմանադրության փոփոխությունը։ Առաջինի տահավարում թեման քննարկելու եմ քաղաքագետ Ռոբերտ Խևոնդյանի եւ դեմոկրատական այլընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պան Սուրենյանց, սկսենք ձեզնից։ Նոր սահմանադրություն Ադրբեջանի պահանջով, թե Հայաստանի իշխանությունների հայտարարություն, որը Ադրբեջանի կողմից շահարկման առիթ հանդիսացավ եւ նոր պայման առաջ քաշվեց, որովհետեւ մենք հիշում ենք Ալիևը երբ գնում է, երբ չգնաց Գրանադա, բոլորովին այդ պատճառը չէր նշվում, Ամերիկա չգնաց, դարձյալ այդ պահանջը չէր նշվում։ Ընդհանրապես երբևէ սահմանադրության մասին այս ամբողջ ընթացքում չի խոսվել եւ հիմա 3 ուղիղ տեքստով հայտարարում է խաղաղության պայմանագիր չի լինի, եթե նոր սահմանադրություն չլինի։ Գիտեք, նախ Ալիևը խոսել է այդ թեմայով 2021 թվականի սեպտեմբերի 27-ին, պատերազմի առաջին տարելիցի օրը, նա հարցազրույց է տվել թուրքական Անադոլու գործակալությանը, որտեղ շատ պարզ ասել է, որ Հայաստանը նոր սահմանադրության անհրաժեշտություն ունի, որպիսի բացառվեն տարածքային նկարտումները Ադրբեջանի, այդ հարցազրույցում նաև Թուրքիայի մասին է խոսել, Թուրքիայի նկատմամբ։ Հետո պարբերաբար այդ մասին պնդումներ եղել են իրենց տարբեր պաշտոնյաների կողմից։ Ես վստահ եմ, որ բանակցության ընթացքում նման խոսակցություն այնուամենայնիվ եղել է։ Այլ բան, որ դա ադրբեջանական քաղաքականություն է այդպիսին, նրանք կարծես մեծ փաթեթը մասնատում են, ամեն փուլում մի շոր մի հատ պահանջ են դնում, ասում են այդ պահանջի որոշակի բավարարմանը, հետո ասում են մյուսին, այսպես առաջնահերթություններ ունեն։ Եվ Արադ Միրզոյանը ինքն էլ չբացառեցի վերջո, որ նման խոսակցություններ քննարկումների ժամանակ եղել։ Ցավոք սրտի Հայաստանի իշխանությունը նվեր մատուցեց Ալիևին։ Ես չգիտեմ խոսը բանակցություններում նախորդիվ իմպերատիվ պահանջ է եղել, թե Հայաստանի իշխանության խոսույթը վերցրեցին եւ անմիջապես ձևակերպեցին դա, փոխկապակցեցին խաղաղության պայմանագրի հետ։ Այո, նախկինում երբ որ խոսել են, դա ուղիղ չեն փոխկապակցել խաղաղության պայմանագրի հետ, բայց հիմա ուղիղ փոխկապակցեց խաղաղության պայմանագրի հետ։ Նիկոլ Փաշինյանի խոսույթը ընդհանրապես հենց երեկվա էլ շատ վատն էր, եւ այդ խոսույթը ապա լեգիտիմացնում է մեր պետականությունը եւ լեգիտիմացնում է Ադրբեջանի ագրեսիվ օրակարգը, այդ կարմիր համազգեստի ցուլի շատ վատ ձևով էր նա փորձում հիմնավորել սահմանադրության ընդունումը կամ սահմանադրական փոփոխությունները։ Գիտեք, որ պատերազմից հետո անհրաժեշտություն էր, որպիսի մենք ներսում առանց արտաքին դերակատարների մասնակցության մեր պետական պետության հիմնադրույթների մասին զրույց ունենանք, որտեղ երրորդ հանրապետության ազգային հիմքում կած ազգային պետական նախագիծը ճաղճախվել էր 44 օրյա պատերազմում, իսկ հետո նաև Արցախի կորստով, դա այդպես է։ Բայց իմ տպավորությունը այն չէ, որ Նիկոլ Փաշինյանը այդ զրույցը կամ դիսկուրսն է տանում, նա ինչպես միշտ մի շատ նույնիսկ բառը կարծում եմ ճիշտ կասեմ, հարկածախնդիր մի մտայնությամբ է առաջնորդվում, որ եթե մեր խոսույթը համապատասխանեցվի հնարավորինս
միջազգային խաղացողների պատկերացումներին, մենք ավելին կարելի կլինենք եւ մեր ուղղությամբ ինչ-որ կոնկրետ մեր դիրքեր ուժեղացնելուղությամբ քայլեր կարվեն։ Մենք դա Ղարաբաղի խնդրով դա տեսանք, նշաձողը մի քիչ իջեցնենք, կոնսոլիդացիա կլինի Ղարաբաղի շուրջ, Հայաստանի անվտանգության ինքնիշխանությունների երաշխավորված կլինի։ Այդ դեպքում ենք տեսել, մենք տեսանք, որ նա մտածում էր, եթե անկլավների վերադարձի մասին խոսի, Ադրբեջանին կզսպի ու բազմաթիվ նման առիթներ կարող եմ ասել։ Ինքը նման համենայն դեպս երեկվա խոսույթը շատ տաճ խոսույթ էր եւ այո, հասարակության մեջ ամրապնդելու է տեսակետը, որ խոսքը նույնիսկ ոչ թե պատկերավոր, ասենք, 4-րդ հանրապետության ձևավորման մասին է, այլ Ադրբեջանի պարտադրանքի։ Երեկվա հարցազրույցը Փաշինյանի այդ մտահոգությունները ամենևին էլ չի չեզոքացրել։ Մանավանդ որ անկախ նրանից մերոնց խոսույթը նպաստեց նրանց պահանջին, թե նրանց պահանջի հետևանքով այսպիսի խոսույթ ծնվեց, հիմա այլևս դա Ադրբեջանի բավականին հստակ արտահայտված պաշտոնական պահանջ է դարձել։ Խնդրեմ, պան Ղևոնդյան, ձեր դիտարկումները, որովհետև հիմա նշվում է նաև, որ գուցե Ալիևը օգտվում է հենց նրանից, որ բոլորովին վերջերս վարչապետ առաջին արտադրության նախարարությունում առաջին անգամ խոսեց այդ մասին, որ ոչ թե սահմանադրական փոփոխություններ, այլ նոր սահմանադրություն, որովհետև այդ ամբողջ ընթացքում մենք Ադրբեջանի կողմից չենք լսել սահմանադրության փոփոխության կամ նոր սահմանադրություն այսպես պարտադրելու անհրաժեշտությունը։ հիմա խոսույթը փոխվել է, ավելին Լավրովն էլ օրերս, երբ խոսում էր խաղաղության պայմանագրից, նշում էր, որ Ադրբեջանը պատրաստ է խաղաղության պայմանագիր կնքել Մոսկվայում, եւ որևէ այդ հայտարարությունների մեջ մենք որևէ անգամ չենք տեսել այսպես կարմիր գծով անցնող սահմանադրության մասին դրույթ։ Շնորհակալություն, ես մեկ հարցում պիտի համաձայնեմ պարոն Ազունյանցի հետ, իսկապես Հայաստանը բավական մեծ նվեր մատուցեց Ադրբեջանին, որը Ադրբեջանը վերցրեց եւ օգտագործեց իր հիմնական նպատակի համար, որն է Ադրբեջանի հիմնական նպատակը, ձգձգել այդ պայմանագրի կնքումը կամ պայմանագրի հետ կապված բանակցությունների ընթացքը, եւ այսպիսի լավ նվերից չօգտվել իհարկե Ադրբեջանը չէր կարող, առաջին հերթին Ալիևը չէր կարող, եւ մենք տեսնում ենք, որ եթե համեմատենք նախկին հայտարարությունների հետ, նախկին խոսույթների հետ, որոնք նետվել են դաշտ միջազգային հանրությունում, պետք է տեսնենք, որ խոսում էին Զանգեզուրի միջանցքի մասին, հետո Զանգեզուրի միջանց հասկացությունը ինչ որ կերպ կարծես թե գնաց երկրորդական պլան, սկսեցին խոսել անկլավների մասին, հետո նորից Զանգեզուրի միջանցք այս վերջում, քանի որ դա էր հնարավորություն տալիս չգնալ Վաշինգտոն, չգնալ Գրանադա եւ խոսել այն մասին, որ Հայաստանը պայմանավորվածությունների չի կատարում կամ չի գալիս այն դաշտ, որը մենք ենք ցանկանում, եւ ի վերջո եկավ հասավ մի պահ, երբ Հայաստանը, նորից նշենք, խոսեց այնպիսի մի կետի մասին, այնպիսի մի բանի մասին, որը կարելի է օգտագործել շատ լավ, եւ ինչով է սա տարբերվում այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից, անկլավից եւ այլն, առաջին հերթին նրանով, որ սահմանադրության ընդունումը հնարավոր չէ պատկերացնել 1-2 ամսում, դա բավական երկար գործընթաց է, եւ Ադրբեջանը շատ լավ է դա հասկանում, Ադրբեջանը հիանալի կերպով մանիպուլացնում է դա, նաեւ մանիպուլացնում է ազդելով Հայաստանի Հանրապետության հասարակության վրա։ Մյուս կողմից եկեք մի կարևոր բան նկատենք, որ 2018 թվականին, նույնիսկ հեղափոխության ընթացքում, Նիկոլ Փաշինյանը խոսել է այն մասին, որ Հայաստանի սահմանադրությունը խայտառակ սահմանադրություն է, եւ այդ սահմանադրությունը պետք է փոխվի։ Չունի լեգիտիմություն, այո։ Չունի լեգիտիմություն առաջին հերթին այն պատճառով, որ 2015 թվականին այդ բարեփոխումների Հայաստան հանրակրթվեով անցնելը շատ լուրջ կասկածների տեղի է տալիս, եւ մյուս կողմից այնտեղ նշված իրավակարգավորումները, առաջին հերթին ներքին իրավակարգավորումները գոնե շատ լուրջ քննություն ունեն ժողովրդավարության հետ կապված, բայց 2018-19 թվականին ձևավորված հանձնաժողովը, պատերազմից հետո ձևավորված երկրորդ հանձնաժողովը, որոնք պետք է բարեփոխումներ մտցնեին, կարելի ասել մեռելացին հանձնաժողովներ էին երկուսն էլ, իմ գնահատմամբ, նախ այն պատճառով, որ հանձնաժողովի մասնակիցների մասնագիտական ոչ թե որակները, այլ մասնագիտությունները, որովհետև այնտեղ միայն իրավաբաններ են, ես համոզված եմ, որ հնարավորություն չէին տալիս
creel ai pisi sa maduți în vorba avara reluer, hai asta ni hasara cuțean. Mimian se aprelu inși pe pașniane ele care fost. Mimian se aprelu canon nedi ait amboc cea mai carchin. E viecrofte ai în pacero, vor vorem ec pastați te sang. Anțele veți stari, veți stari vantați cum ieri cu Hazna Johov. Ieri cu Hazna Johov ne pastați vorbe ea ca narar ca ea corți ce ne are, le vaid corți arțun cu ne, hai asta ni arțună ci te sel. Sa inci mas ne fosum, sa fosum în amasim, vor asta ni varcea pe tine neșați ați sama adruțean, popoțean cam nor sama adruțean grelu masin. Conceptul aracin hertin, ci caroh, tegri un enalidia ca în ați fel. Nici pe asta țin. Vă știu, mecher cu am să mai numiți chestia în pat, că sunt mecher cu tarum, cu ce e te aragați față în tați covlin, iar cu azar că s-a nic, tăva ca nici vorba în pohvi. E viecrofte, ai tream verabelial pe că linii zăruiți așa tank. Vă rog, vedem, n-a fost amboc ce așa tank, mai hoțume cu regele bare pohvi. Am avem odian, iscăciune ca în pisită paruțion, vor pașiniană guțe inknel, jamanac, șahelu, hantiruner, e hasui arnelov, ai scsancior, stfacan, iscapes, întruțiun neritarie, e ինչ-որ առումով նշում է ճակատագրական է լինելու նաև Հայաստանի համար, վկայակոչվում է Միացյալ Նահանգների ընտրությունը եւ դրա արդյունքից կախված ընդհանրապես տարածաշրջանում զարգացումները, վարչապետն ինքն է ժամանակ է շահում, որովհետեւ գիտենք համարադությունը 1 օրում չենք կարող փոխել, երկարատև աշխատանք է ընդադրում եւ այս դեպքում ինքն էլ փորձում է այդ ժամանակը շահել, ոչ միայն Ալիևը։ Եթե այդ կանխավարկածը հաշվի առնենք, ստացվի որ Հայաստանի վարչապետը եւ Ադրբեջանի նախագահը աշխատում են մեկը մյուսի հետ համագործակցված, իհարկե խոսույթով չէ, իրայդ խոսելով չէ, ուղղակի շահերը համադրելով, ես ճիշտ ասած դրա շարժառիթը այնքան էլ չեմ տեսնում, այն պատճառով, որ ժամանակ շահելու խնդիր ունի Ադրբեջանը, որը չի ցանկանում ստորագրել ինչ-որ բան, Հայաստանը ըստ ամենայնի ցանկանում է ստորագրել պայմանագիր, այլ հարց է, որ այդ պայմանագրի ստորագրման հարցում կամ պայմանագրի կետերի հարցում կան բավական լուրջ հակասություններ, եւ նույնիսկ կարծես թե այդ կետերը հանելու հարցում կան հակասություններ, որովհետեւ օրինակ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը վերջերս մի առիթով ասաց, թե այն զգայուն հարցերը, որոնք լինելու են, որոնք կան Հայաստանի հետ բանակցություններում, նույն Զանգեզուրի միջանց, անկլավներ, սահմանագծման, սահմանազատման հարցեր, դրանք գուցե չլինեն պայմանագրում. Կարծես թե այս մոտեցումը չի ընկավել, չի ընդունվել եւ այստեղ կա խնդիր եւ Հայաստանի համար եւ Ադրբեջանի համար, բայց նորից նշենք, որ Հայաստանը համաձայն է ստորագրել ըստ ամենայնի, ըստ Հայաստանի իշխանությունների մոտեցումների եւ ժամանակ ձգելը այս դեպքում ես իմաստավոր չեմ համարում։ Փաշինյանը, պան Սուրենյանց, երեք ասում էր, մենք քաղաքացու եւ պետության միջեւ ճեղք ունենք եւ այդ ճեղքը ըստ էության կլրացվի, եթե մենք նոր սահմանադրություն ունենք, ունենանք, որը կունենա լեգիտիմություն, որովհետև գիտենք 95 թվականից սկսած եւ դրանից հետո հաջորդած բոլոր հանրակվենները ինչպիսի կեղծիքներով են անցել, ինչ կարող եք ասել այս մասով, հիմնավոր չի արդյոք… Գիտեք, ձեր հարցը շատ բազմաշերտ պատասխան է ենթադրում, ենթադրենք ճիշտ է ասում Փաշինյանը եւ ընտրությունները կեղծվել են։ Ենթադրենք, թե այդպես է եղել։ Ասում եմ, այդ բանում չեմ վիճարկում այդ իրադրույթը, եւ բայց արդյոք այն պարագայում, երբ որ հասարակական ընկալում արդեն կա, բավականին հիմնավոր, լեգիտիմ, որ միակողմանի զիջումների ծիրում Հայաստանը պետք է գնա նոր սահմանադրության ընդունման, այդ փաստաթուղթը լեգիտիմ կարող է համարվել, քիստ կասկածում եմ, այսինքն ստացվում է, որ ընտրությունների կեղծման հետևանքով կամ հարակվեի, որ իսկապես եղել է, ես ընդունում եմ, փաստաթուղթը համարում ենք ոչ լեգիտիմ, բայց լեգիտիմ ենք համարում Ադրբեջանի միակողմանի պահանջները կատարելը, միակողմանի զիջումների գնով սահմանադրության ընդունումը։ Հանրությունը գուցե մերժում է, ինչ գիտենք հանրությունը։ Հիմա երկրորդ հարցին գամ, դու կանխեցիք ինձ ձեր ենթահարցով, Փաշինյանը լավագույն երազում անգամ հիմա 648,000 այո չի կարող ունենալ, լավագույն երազում անգամ չի կարող ունենալ, հիմա նախնող տպավորություն չստեղծի, որ Հայաստանում ընտրական գործընթացներ ընդհանրապես միջամտության չէ ենթարկվում, միջամտության ենթարկումը ես տասնյակ փաստեր կարող եմ բերել, ինքը 5-6 տարում մի բանով է զբաղվածել, ռեֆորմները մսխելով, այնպես որ ոչ մի անշրջելի ձեռքբերում էր ժողովրդավարական, մենք չունենք,
Հիմա այստեղ շատ վտանգավոր բան կարող է լինել։ Մենք գիտենք հիմա քաղաքակրթական ճգնաժամի մեջ ենք, որտեղ հասարակության մեջ կոնսենսուս չկա անգամ մեր պետականության հիմնադրույթների շուրջ։ Այս շատ խորքային, շատ լուրջ ճգնաժամ է։ Այս բևեռահասվածության պայմաններում 648,000 հայով իշխանությունը չի կարող ստանալ։ Եթե նույնիսկ գործի դրվի Փաշինյանի մանիպուլյացիայի ամբողջ զինանոցը, ինչով ինքը փայլում է իհարկե, բայց Երևանի վերջին ընտրությունները ցույց տվեցին, իսկ դրանք շատ կարևոր ընտրություններ էին, տեստային ընտրություններ էին, ճիշտ է, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ էին, բայց քաղաքական շատ մեծ նշանակություն ունեցող ընտրություններ էին, որ ընտրողների մեծ մասը գերադասում է մնալ տանը, որտեղ ընտրական պետական ինստիտուտների նկատմամբ կա անվստահություն, իսկ եկող մասնակիցների այն քվեն, որը պոտենցիալ իշխանության քվե կարելի համար, շատ սահմանափակ էր, շատ սահմանափակ էր։ Հիմա գանք մի ուրիշ հարցի։ Հանրակրմերները որպես կանոն ավելի քիչ են մոտիվացնում մեր ընտրողներին, քան սովորական էլեկտորալ միջոցառում, այսինքն ընտրությունները, որտեղ այդ բազմաթիվ տեղնացուներ են, այո, կարողանում են ավելի շատ կոնսոլիդացնել յուրաքանչյուրի ընտրամիջուկը եւ այլն եւ այլն։ Հիմա դուք կարող եք ասել, կարող է սահմանադրական հարակվել ու ենթադրենք ինչ-որ արտահերտ ընտրություն մեկտեղի, չէ՞, նման խոսակցություն էլ կա այս օրերին։ Այստեղ էլ շատ մեծ խնդիր կարող են ունենալ իշխանությունները, որովհետև ընտրությունների ժամանակ իշխանություններին ձեռնտու է ցածր մասնակցությունը, որպեսզի վարչական ռեսուրսի կոնսոլիդացված արդյունավետ արդյունքը երևա, հարակվելու ժամանակ ընդհակառակը բարձր մասնակցությունը պետք։ Այսինքն ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի սկզբանը մի շատ անլուծելի խնդիր է առաջադրել, շատ վտանգավոր, ես պարոն Ղևոնդյանի հետ էլ համաձայն եմ, որովհետև ինքը լրիվ իսկապես մի հատ հրաշալի նվեր մատուցեց, էլ չեմ ասում, որ սա հղիա մի հատ շատ ավելի լուրջ վտանգով պետականության ապա լեգիտիմացման նոր սահմանադրությունը, որը կարող է բերել մեր տարածքային կորուստների եւ այլն եւ այլն, սրանք հենց ապագա շատ վտանգավոր ռիսկեր ու մարտահրավերներ կարող առաջացնել, որը ասում եմ հերթական չհաշվարկված գաններ, բայց ընդհանրապես մենք պետք է մտածենք, որ Նիկոլ Փաշինյանի գերնպատակը լրիվ ուրիշ բան է։ Այստեղ Ալիևի պահանջը կամ ադրբեջանական անվտանգություն, խաղաղության պահանջը, ադրբեջանական պահանջը կամ ադրբեջանական ենթադրյալ պահանջը համընկավ Նիկոլ Փաշինյանի նարցիզմի հետ։ Նիկոլ Փաշինյանը միշտ երազել է ամեն ինչում աննախադեպ լինել, մինչև պատերազմը ինքը այդ աննախադեպությունը նոր հանրապետության ծնունդը պատկերացնում էր Տիգրան Մեծի կերպարանքով, միջև երկրին ժողովրդին տարավ ավերի ու բանի։ Հիմա դա պատկերացնում է ռուսական լծից ամեն գնով ազատվելու բանով։ Ես համոզված եմ, որ հաջորդ թիրախներից մեկ իրա Մեսրոպ Մաշտոցն է դառնալու։ Մեծ Նիկոլյան գրեր են պետք, որտեղ Մաշտոցյան գրերը չեն համապատասխանում։ Սպասեք, պարոն Ղևոնդյանին լսենք, արդյոք պարոն Ղևոնդյան, դուք համամիտ եք պարոն Սուրենյանցի գնահատականների հետ, մասնավորապես ընտրությունների հետ կապված, եւ արդյոք իշխանությունը այսօր, եթե դնի սահմանադրական հանրակրվեի, այդքան ձայն 600,000-ից ավել ձայն կարող է հավաքել, առհասարակ այս ընտրությունները իրենց թափանցիկությունները, վերջին տարիների ընտրությունները թափանցիկությամբ որևէ խնդիր առաջացրել են ձեր դիտարկումներով? Նախորդ ընտրությունը չեմ համեմատում, միանգամից ասեմ, որ նախ առաջինը պարոն Սուրենյանցի վարկաբանական վերլուծության հետ համաձայն չեմ, առաջինը այդ մասով, երկրորդը կապված 648,000 ձայն հավաքելու հետ։ Պարոն Սուրենյանց, դուք հաշվի չեք առում այն, ինչի մասին ես նախորդ խոսքում ասացի, դա չի լինելու հաջորդ ամիս կամ երկու ամիս հետո, դա լինելու է լավագույն դեպքում 2021 թվականի վերջում։ Չգիտենք, թե ինչ քաղաքական գործընթացներ տեղի կունենան այդ ընթացքում, եւ պետք չի թերագնահատել Հայաստանի ներկայ իշխանությունների քաղաքական զինանոցը, նրանք բավական լավ տիրապետում են քաղաքական տեխնոլոգիաներին, եւ ժամանակի մեջ ցկելով այդ տեխնոլոգիաները, հնարավոր է, չեմ ասում, որ կարող են հաստատ, բայց հնարավոր է կարողանան հասցնել այն վիճակին Հայաստանը, վատ իմաստով չէ, որի դեպքում որ կարողանան հավաք
հավաքել այդ ձայները, այդ թվում նաև օգտագործելով մեզ շատ հայտնի այդ նախկիններ ներկաներ այդ խոսույթը, դրա հետ կապված ուժի գործը։ Դա հիմա կմիավորի, պարոն Ռևոնդյան։ Այդ տեսեք, ձեր հարցի մեջ շատ կարևոր կետը կա, որի մասին ես ասացի, հիմա ոչ, բայց դա կարող է տեղի ունենալ հաջորդ տարի, տարի ու կես հետո, առավել եւս որ իրավիճակի սրությունից կախված։ Չէ, տեսեք, առավել եւս որ այս տարվա ընթացքում տեղի ունենալու այն բոլոր գործընթացները, որոնք դուք ասացիք, աշխարհակարգի նոր դասավորություն, որի ժամանակ մենք կտեսնենք, թե որտեղ ինչ իշխանություններ կձևավորվեն, իհարկե Ադրբեջանը Ռուսաստանում փաստ է, թե ինչ իշխանություններ են լինելու, եղած իշխանությունները մնալու են, շատ կարևոր են Եվրախորհրդարանի ընտրությունները, Միացյալ Նահանգների ընտրությունները, որոնց արդյունքները եւս կարող են ազդեցություն ունենալ։ Ինչ վերաբերում է Հայաստանի վարչապետի կողմից Ռուսաստանի լծից ազատելու այդ մոտեցումը, դա եւս օրինակ կարող է պահվել եւ օգտագործվել այդ ժամանակ։ Տեսեք, մենք ես անձամբ մեղադրում եմ Հայաստանի իշխանություններին վախվորացության, զգուշավորության հապաղելու մեջ եւ հապկը չլքելու կոնկրետ կետով, իսկ ինչու մենք չենք մտածում, որ գուցե Հայաստանի իշխանությունները պահում են այդ քայլը նման մի գործողությունից առաջ անելու, որը բավական մեծ ջանձայներ կբերի այն հասարակությունում, որը բավական մեծ հիասթափություն ունի Ռուսաստանից։ Պարոն Սուրենյանց, դուք իսկապես կարծում եք, որ այս իշխանությունները այսպես հակառուսական տրամադրություններ ունեն, որովհետև ձեզ հակադարձում են, ասում են ճիշտ հակառակը, ավարավել ռուսամետ են, քան նախորդ իշխանությունները։ Բացարձակապես դա այդպես չի, բացարձակապես դա ձեր ասած ժամանակ իմ արևմուտքի ի վնաս արևմուտքի աշխատում, որտեղ միջև այդ Հայաստանի հասարակությունը Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով կասցնի արևմուտքից էլի հաստատվել, իդե դրածին էր արդեն կա։ Որտեվ այսօր նույն Նիկոլ Փաշինյանն է, որ ամեն ինչի մեղավոր Ռուսաստանին է նշանակել։ Մյուս զախողումների համար ամեն ինչի մեղավոր արևմուտքը կնշանակվի, կարող եք չհասկացել։ Իրանից դուրս մեղավորներ փնտրելու մոլուսք իր համար չի անցնելու, սա մեկ։ Երկրորդը, հիմքեր չկային Ռուսաստանի մեղադրելու, իսկով ասես չկային, հաշվի առնելով ռուս-ադրբեջանական տանդեմը, որը շահերի համար, սա ես ինձանից չեմ հորինում, փորձագետներից մեկն է ինձ պատմել, 2022 թվականի սկզբին այդ փորձագետների շրջանակ կա, որոնց բարբերաբար հանդիպում է Փաշինյանը կամ նրա առանցքային պաշտոնյաները, Արմեն Գրիգորյան եւ այլն եւ այլն։ 2022 թվականին Հայաստանի իշխանության մոտ գերիշխով ա եղել մի հատ մտայնություն, որ Ադրբեջանն ու Հայաստանը ընդհանուր շահ ունեն Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղելու հարցում։ Նոր բան չեմ ասում, բազմաթիվ մարդիկ, որ այդ հանդիպումներին մասնակցել են, հաստատ են ասած։ Ես իրավունք չունեմ ինձ այդ զրույցի մանրամասները պատմողի անունը տալ, կորեկտ չի։ Մենք տեսանք այդ մտայնություն Հայաստանի իշխանության, որը ոչ մի փաստի վրա չեր ենվում, ինչի բերեց, մենք տեսանք դա։ Բերեց նրա, որ Պրայի փաստաթուղթը, որով լեգիտիմացվեց Ադրբեջանի Արևի կարևոր օրակարգերից մեկը, այսինքն Ադրբեջանը դարձավ, Արցախը դարձավ ունիտար, ճանաչվեց ունիտար Ադրբեջանի մաս, հետո փաստաթուղթը շատ հմուտ ձևով Արևը վաճառեց Պուտինի վրա, արդյունքում ստացանք նոյեմբերին առանց Արցախի, որտեղ հիմա Հայաստանը հայտնվել է մի հատ վիճակում, որ այն երկու պետությունները իսկապես խախտել են այդ Երակոմ հայտարարության բոլոր կետերը, խոսքս Ռուսաստանի եւ Ադրբեջանի մասին, հա, չեն կատարել որևէ պարտավորություն, բայց ստեղծել են մի հատ վիճակ, որ Հայաստանը չի կարողանում խուսափել այն մի կետի կատարումից, խոսքս Սինյոր կետի մասին է, ավելին չի կարողանում այդ Երակոմ հայտարարության ռեժիմից դուրս գալ, որտեղ դա կազուս բելի է դիտվելու։ Հիմա ես մեկ-մեկ իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ մենք 100 տարի հետո մեկը մեկին կրկնում ենք առաջին հանրապետության տխուր վերջաբանը, մեկը մեկին, առանց դասեր քաղելու պատմությունից, այն ժամանակ էլ կար ռուսների և Թուրքիայի հետ բանակցելու և անմիջապես ավելի բարենպաստ պայմաններով շրջություններ գտնելու հնարավորություն, բայց մենք գնացինք Սևրի երազախապության հետևից, պատրանքների, հիմա այս արևմուտքում փրկիչներ փնտրելու մոլուսկը շատ նման է դրան։ Փրկիչներ չէ, Հայաստանի իշխանությունը ասում է դիվերսիֆիկացիա, դե իրանք գիտեն են, դիվերսիֆիկացիան մեկ էլ շտամանալու ձևով չի լինում, դիվերսիֆիկացիան ես հասկանում եմ ինչա,
Եթե դա փող լրացում, նոր հնարավորություններ եւ այլն, ոչ թե մեկի հետ փչացնելով, սակ մտածում եմ, որ եթե Ռուսաստանի հետ հարաբերությունը փչացնում, արդյոք այդ գնահատելու է ու իրաց իշխան բան տա դրա դիմաց։ Շատ պրիմիտիվ մտածում է։ Ասում եմ առաջի հանրապետության վերջաբանը, ու այսօրվա իրականությունը շատ նման է, բայց մի հատ կարևոր, շատ կարևոր մի հատ բայցով։ Ես ակամ ավելի անբարի աչք կլինի մեր համար կոնյուկտուրան, ամեն ինչ խոսում է դրա մասին այս պահին, եւ ավելի մեծ տարածքային կորուստներով եւ սուբյեկտանության անկումով մենք դուրս կգանք այս իրավիճակից։ Օրինակ չի կարող այնպես իրավիճակ լինել, որ մեր 12500-ը դառնա 29-8, ոնց որ 100 տարի առաջ եղավ։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանին, Ռուսաստանին ես մեղադրում եմ, Ռուսաստանի հետ կապված բազմաթիվ հարցեր կան։ Ուղղակի այստեղ մի հատ շատ կարևոր խնդիր կա, որի պատասխանը ես մինչև վերջ չունեմ։ Մեր իշխանության հետ պատերազմյան քաղաքականությունը հանգեցրեց Ռուսաստանի նման վերաբերմունքի, թե Ռուսաստանի նման վերաբերմունքը պատճառ դարձավ մեր իշխանության այս քաղաքականության։ Եվ արդյոք, եթե հայ-ռուսական հարաբերություններում չլներ նման ինստիտուցիոնալ ճգնաժամ, մենք կարող ենք ավելի պակաս ռիսկային փաստաթուղթ ակնկալել հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Սա է խնդիրը։ Ես պատասխանեմ հայացքով, նախ մի քանի կետ, որոնց հետ ես ընդհանրապես համաձայն չեմ։ Առաջին 12800-ը դա 12500-ը դա այն թիվն էր, որը ֆիքսվել էր, բայց եկեք չմոռանանք, որ Հայաստանի խորհրդարանացման խորհրդարանացումից առաջ Հայաստանը համարյա 60000 քառակուսի կիլոմետրի նկատմամբ Խորհրդարանման պահին միջև նոր սուբյեկտիվ եկեք ասենք փաստերով, փաստն այն է, որ Հայաստանը մոտ 60000 ուներ, որից մնաց 29800, 29800-ը 30000-400 մոտավորապես մնաց, որը ժամանակին դարձավ 12500, ելակետ ընդունեք այդ փաստը, տեսեք երկրորդ ժամանակը 300000, պարոնյանց երկրորդ հարցը, Հայաստանի 100 տարի առաջվա պատմությունը եւ այսօրվա պատմությունը հայելային հակառակողությամբ են ընթանում։ Ինչու՞։ Առաջին, ինչ է տեղի ունեցավ 1921 թվականին Հայաստանում։ Եկեք չմոռանանք, որ Հայաստանը խորհրդային հանրապետություն է դարձել ոչ թե 1920 թվականին, այլ 1921 թվականին, եւ այդ 1 տարուց մի քիչ փոքր ժամանակ ընթացքում Հայաստանի հանրապետությունը ղեկավարել է բոլշևիկյան կուսակցությունը, Հայաստանի բոլշևիկյան կուսակցությունը, դաշնակներից իշխանությունը ստացել են բոլշևիկները։ Ինչ փաստացի, եթե այսօրվա պայմաններով նայեք, 1921 թվականին դարձել խորհրդային հանրապետությունը, պատմության գրքում գրված է 1920 թվականի դեկտեմբերին Հայաստանում դաշնակցության կուսակցությունը, իշխանությունը զիջել է բոլշևիկյան կուսակցությանը, բայց Հայաստանի հանրապետությունը թղթի վրա մնացել է անկախ պետություն մինչև հետագայում խորհրդային մոտեցում, բայց եկեք փաստերով խոսենք, պրոյեկտենք այսօրվա իրականության վրա։ Իշխանը այդ ժամանակ փաստացի ինչ տեղի ունեցավ, ես ասացի արդեն, իշխանը չվերադառնանք այդ խոսքին, դեկտեմբերի 2-ից հետո 12500, տեսեք, եթե այսօր այսօրվա վրա մենք պրոյեկտում ենք այդ իրավիճակը, ստացվում է, որ այսօր 5-րդ չարասյունը պետք է գա իշխանության, որից հետո կլինի այն, ինչ տեղ ունեցավ, որովհետև բոլշևիկյան կուսակցությունը 1920 թվականին դա 5-րդ չարասյունն է, իշխանության է Հայաստան, դա 5-րդ չարասյունն է Հայաստանում, իշխանության է 5-րդ չարասյունը, դուք ձեզ հակասում եք, որովհետև 5-րդ չարասյունն է իմաստը, այն է, որ նա աշխատում է այլ դրսի պետության համար, գործող իշխանությունը սպասարկում է օտար օրակարգեր, այն ընդդիմությունը, որ ներողություն, այն ընդդիմությունը, որը ցանկանում է այսօր իշխանություն վերցնել, որը գլխավորում են նախկին երկրորդ եւ երրորդ նախագահները, սպասարկում է ռուսական շահը, չէ, ես փաստաբանության մասին չեմ ասում, կլիներ Նիկոլ Փաշինյանը ուշադրություն, ներողություն, ես ձեր օրինակն եմ բերում, կլիներ նման 100 տարի առաջվա իրավիճակին, եթե այդ ուժերը գային Հայաստանում իշխանության, դրա համար, քանի որ այդպես չէ, այդ ուժերի իշխանության չեն եկել, մենք ունենք հակադարձ իրավիճակ, զարմանալի է, եթե երկրորդ երրորդ նախագահներին դու համարում ես օտար շահերի սպասարկ, կրկնում եմ, իրանց ոչ իրանց համակիրն են, ոչ էլ իր ավելին ասեմ, իրանց քաղաքական իշխանության որոք շատ ակտիվ իրենց դեմ պայքարել են, բայց շատ հետաքրքիր է, եթե նրանք օտար շահերը սպասարկում, Նիկոլ Փաշինյանը այդ առումով գրոսմաստերը, ոչ մի իշխանության օրոք նման խոցելի անվտանգային միջավայր
Եվ նա հայտարարեց ինքնիշխանության ոտնահարում չենք ունեցել։ Դու չես կարողանում քո երկրում որոշես մետալուրգիական գործանը որտեղ ես կառուցում։ Բարոսյանյան, ձեր նշածը, ձեր նշածը օրինակը եւ օտար շահեր սպասարկել, դրանք տարբեր բաներ են։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը խնդիրներ ունի եւ տերմինին են դեմ։ Այդ տեսեք, այն, որ Նիկոլ Փաշինյանը ունի խնդիրներ անվտանգային առումով եւ այլն, ես համաձայն եմ։ Մտածողության խնդիրներ ունի, ենթադրենք, բայց դա չի նշանակում, որ նա այսպիսով սպասարկում է օտար շահեր կամ կանխամտածված աշխատում է օտար պետության համար։ Որ ուրիշները օտար շահեր են Այն քաղաքացի, որը իրականացվել է մինչև 2018 թվականը, որ հիմա իրականացնում է, ձեր վերապատրումը չէ խոսում դրա մասին, ասում եմ։ Ես եմ ձեզ ասում, բասոյնա, այն, որ Հայաստանում Հայաստանը ունի անվտանգային խնդիրներ, այն, որ Հայաստանի անվտանգային խնդիրների լուծման համար չեն գնում այն ճանապարհով, ինչը օրինակ կարող ենք պատկերացնել ես դու կամ այդ փորձագետը, չի նշանակում Հայաստանի ռազմական կողմնորոշման չհաշվարկված Փոփոխության փորձը, եթե արդեն զգուշացնում ես, որ դրանով դու պետականության կոլապսի ես վերելու երկրից, այս օտար շահի սպասարկումը։ Հենց ձեր նշած չհաշվարկված բառը արդեն խոսում է այն մասին, որ այստեղ չկան կոնկրետ կանխամտածված շահեր, այլ հարց է, եթե դու հաշվարկված ես գնում պետությունը քայքայելու, ինչը մենք տեսնենք կարողանալու ենք կամ ընդհանրապես դիսկուրսից ներ քաղաքական այդ 5-րդ շարասյուն տերմինը, որ հայտի մարդու ուղղումը ծնդե հանում ենք կամ էլ օբյեկտիվ ենք լինում եւ այս ինքնիշխանության գերեզմանափոր իշխանության առաջին հերթին ենք մեղադրում Պարոսյանյաց, երկիրը 5-րդ շարասյուն տերմինը փոցելի վիճ տերմինը բավական ես գիտեմ Հայաստանում որտեղից է դա ծնվել Ես գիտեմ դա Ֆրանկո եւ այլն պատմաբան եմ։ Ես կարող եմ ես ամբողջ եթերս հիմա նվիրել դրա։ Պարոն Ղևոնդյան, իդեպ պարոն Սուրենյանցի գնահատականները Հայաստանը ամեն կերպ փորձում է մերձնալ արևմուտքին, ինչ է կարծում, որովհետեւ վերջին շրջանում նաեւ տարբեր գնահատականների համաձայն ռուս հայ-ռուսական հարաբերություններում այսպես ծառուցի հալում է կարծեք թե որոշակի նկատվում խոսույթն է մի քիչ փոխվել։ Հայաստանը ընդհանրապես որ չափով է այսօր այսպես արևմուտքի հետ դուրբաց գնում համագործակցություն։ Տեսեք, իսկապես արևմուտքի հետ հստակ համագործակցություն։ Ես դա սառույցի հալում չի անվանի, սառույց չի էլ եղել։ Հայաստանը ընդամենը մեկ իրական քայլ է արել, որը Ռուսաստանին դուր չի եկել եւ այդ միակ իրական քայլը դա Հռոմի ստատուտի վավերացումն էր։ Մնացած բոլոր հարցերում Հայաստանը իրեն պահել է զգուշավոր, վախեցած, նեղաց կոտ երեխայի պես։ Հայաստանը խոսել է այն մասին, որ ՀԱՊԿ-ը ոչինչ չարեց եւ երեք էլ Փաշինյանը այդ մասին նորից կրկնեց, բայց Հայաստանը մնում է ՀԱՊԿ-ում, չգիտես ինչու։ Հայաստանը խնդիրներ ունի ԵԱՏՄ-ի մեխանիզմների հետ կապված, որոնց վերաբերյալ օրինակ ես նշեմ, որ այդ մասին չի խոսում, բայց ապրիլի 1-ից տնտեսվարողները լուրջ խնդիրներ են ունենալու համապատասխանության սերտիֆիկատներ ստանալու հետ կապված, ինչը բացարձակապես չի համապատասխանում Հայաստանի շուկայի պահանջներին, բայց ԵԱՏՄ-ի կողմից պարտադրանք է, բայց Հայաստանը չի խոսում, նույնիսկ ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին։ Հայաստանի ղեկավարը ավելին գնում է տարեվերջին Մոսկվա եւ ելույթ է ունենում ԵԱՏՄ ղեկավարների նիստում եւ այս ամենի մեջ խոսել այն մասին, թե Հայաստանը գնում է Ռուսաստանից հեռու, բացել է արևմուտքի դուռը, մերձնում է արևմուտքին եւ նրանք անկախ չեշտում են պարզապես արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացման մասին։ Այո, խոսում են դրա մասին։ Այստեղ կարող ենք խոսել, ես այստեղ կհամաձայնեմ պարոն Սուրենյանցի հետ, այստեղ կարող ենք խոսել այն մասին, որ Հայաստանի իշխանությունը այն ինչ ցանկանում է անել, անում է ապաշնոր ձևով։ Այո, ես այստեղ համաձայնեմ, բայց կանխամտածված գործողություններ կատարել երկիրը քայքայելու համար նախկինում ես տեսել եմ, հիմա չեմ տեսնում։ Հիմա էլ եմ ես տեսնում, նախկինում էլ են եղել նման դրսևորումներ։ Պատճառը ես բացահայտեմ շատ պարզ, որտեղ ես էլ եմ երբեմն արևմտյան դեսպանատների հետ շփվում, պատճառը շատ պարզ բացատրեմ, ապկից ինչի դուրս եկա Նիկոլ Փաշինյանը, ինչքան է տարօրինակ, ինչի արևմտյան որոշ դեսպաններ են նրան հորդորել իրենց պետությունների անունից նման քայլ չանել, որտեղ Հայաստանի պատրաստ չեն անվտանգության դեր աշխիքները տրամադրել։ Եվ պատրաստ չեն առաջացող ռիսկերը կանխել, հա, կանխարգելել հնարավոր ռիսկերը, որ կառաջանա։ Դա պատճառը ընդհանրը, որ դուս չի գալի։
ես չեմ էլ բացառում, որ մի օր չհաշվարկված այդ քայլն էլ անի։ Գիտեք, քաղաքականությունը ցանկությունների վրա չի կառուցվում։ Ես էլ ընդհանրապես ռուսական քաղաքական մշակույթի մջի, եթե այսպես շատ անկեղծ խոսանք, բայց աշխարհայացքային կողմնորոշում կամ քաղաքակրթական կողմնորոշում էապես տարբեր է աշխարհակաղակական դիրքավորումից։ Դրանք տարբեր բաներ են, և ես կարծում եմ, որ իհարկե այստեղ շատ երկար քննարկելու բան կա, այստեղ եթե մենք վիճում ենք այդ մեր վեճը մտահոգությունից ու երկրին ինչ-որ լուծումներ գտնելու անհրաժեշտությունով է թելադրված այդ վեճերը, բայց ամենամեծ խնդիրը, որ այսօր Հայաստանը ունի, իշխանության հետևողական անհետևողականությունն է։ Դա իսկապես դառնում է մեր ազգային անվտանգության մարտահրավեր։ Այդ մասին հենց մի քանի տարի առաջ շատ դիպուկ Տեր Պետրոսյանն էր իր ասուլիսներից մեկում ասել։ Եթե ամփոփենք, լինելու է այդ սահմանադրական հանրաքվեն, Պանգևնդյան, ձեզ թե ոչ, ինչ ժամկետների մասին է խոսքը, և հասարակությունը արդյոք այսօր իսկապես ուզում է գնալ նոր սահմանադրություն ունենալու ճանապարհով, այդպիսի պահանջ հասարակական կա, նախ դուք հետո սահմանադրության փոխելու պահանջ հասարակական կա, և դա եղել է 2018-ից դրանից առաջ, բայց խոսքը այն մասին չէ, որ պետք է ջնջել ամեն ինչ, սկսած, չգիտեմ, հարճակագրից մինչև հիմնադրույթներ պետության, և գրել այն, ինչը ըստ Հայաստանի իշխանությունների մեզ կլեգիտիմացնի։ Հայաստանի Հանրապետությունը լեգիտիմ պետություն է, Հայաստանի Հանրապետությունը ճանաչված պետություն է, այսպես ասած կադաստրի վկայական Հայաստանի Հանրապետությունը ունի և միշտ ունեցել է։ Այդ բոլոր տերմինները հայտի մարդը չէ մտցել շրջանառության մեջ։ Կադաստրի վկայական այն։ Եվ Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունները անհրաժեշտություն են առաջին հերթին և գլխավորապես ներքին կանոնակարգային կարգավորումների համար, որոնք շատ դեպքերում ես նշեմ շատ հեռու են ժողովրդավարությունից, բայց այս պահին ես կարծում եմ գոնե 2024 թվականին սահմանադրության փոփոխություն շատ քիչ հավանական է, որ կլինի, նախ այն պատճառով, որ դրան պատրաստ չէ ոչ հասարակությունը, ոչ պետական կառավարման համակարգը, ոչ անգամ իշխանությունը, դա բավական մեծ երկարատև գործընթաց է, իսկ ինչպես նշեցի, երկու հանձնաժողովները այսպես ասենք տապալել են այդ գործընթացը, փաստացի տապալել են նրանք այդ գործընթացը, հավանաբար ես ենթադրում եմ, փաստեր չունեմ, տապալել են նաև այն պատճառով, որովհետև նրանց առջև խնդիր դրված չի եղել խնդիրը ավարտին հասցնելու։ 2025 թվականին հաջորդ տարի կլինի թե չլինի, կախված կլինի արդեն այս տարվա քաղաքական գործընթացներից։ Ինչ են դուք կարծում։ Ես կարծում եմ, որ նոր սահմանադրությունը նախ ընդհանրապես անհետացում եմ համարում սահմանադրական բարեփոխումներ, այո, բայց դա չպիտի արվի երրորդ հանրապետության հիմքերը խալխելելու նպատակով, չպիտի արվի չորրորդ հանրապետություն հռչակելու, ես ասում եմ չպիտի արվի այն նպատակով, որպեսզի, ինչպես պարոն Ղևոնդյանը նշեց, անցյալը դեռ չջնջվի, որովհետև եթե նույնիսկ Ադրբեջանի շատ պահանջներ ունի, այդ պահանջները կարելի է քննարկել առանց պետականության հիմքերը խարխելելու։ Այո, մենք չենք կարող լրիվ անտեսել այդ պատերազմի իրականությունը, բայց կրկնում եմ, առանց պետականության հիմքերը խարխելելու, բայց որպեսզի սահմանադրական բարեփոխումներ տեղի ունենան, մեզ պետք է հասարակական համերաշխության որոշակի միջավայր, վերջ պետք է հասարակությունը գա կոնսենսուս այդ սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտության շուրջ։ Այսօր ես նման մտնոլոր չեմ տեսնում, այստեղ էլ իշխանությունը շատ մեծ մեղք ունի, որտեվ ներքին բարի կադավորումները որպես այդպիսին բոլոր դեպքերում իշխանության կողմից են գալիս։ Ես կարծում եմ սահմանադրական փոփոխություններ կլինեն, բայց ասի իշխանության օրոք դրա համանականությունը զրոյական եմ համարում, դա այո երկար պրոցես է, իսկ միջև հետ ես կարծում եմ շատ մեծ հարցական է այս իշխանությունը կլինի թե ոչ։ Արտահերթ գործընթացներ, հեղաշրջում, ես վստահ եմ, որ միջև հեղաշրջման մասին չէ, աստված ջանի հեղաշրջում լինի, ես ֆորս մաժորային զարգացումների շատ մեծ հավանականություն եմ տեսնում, և շատ մեծ հավանականություն, որ միջև 2026 թիվը մեկ այս իշխանության հետ չենք ապրելու։ Ես համաձայն չեմ այդ մոտեցման հետ, կարծում եմ չկան հիմքեր կարծելու, որ Հայաստանում իշխանությունը փոխվելու,
Մինչև 2026 թիվը, ոչ ոչ մինչև 2026 թիվը այս իշխանությունը կլինի, դեռ 2026-ին էլ հարց է, թե Հայաստանը ժողովուրդը կտեսնենք, ում կընտրի, իհարկե կապրենք, կտեսնենք, եւ կարելի ասել, որ զարգացումների տրամաբանությունը հուշում է, որ համաձայն եմ, որ այս իշխանությունը օրոք համանդրական փոփոխությունների հավանականությունը փոքր է, բայց դա նշանակում է, որ համանդրական փոփոխությունները ավելի հավանական են 2026-ից հետո. Եթե մյուս տարի այսօրը մեզ կանչեք հարցազրույցի, կարծում եմ նոր իրողությունների մասին խոսելու հնարավորություն կունենանք։ Շնորհակալ եմ զրույցի համար, հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էի քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի եւ դեմոկրատական այլընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ։